спасва с филми и премиера. Ворогайт. Баронит Арен Маацав, Иван Данацун. Гътек Мироин. Етни таки целни гътек Теран. Մենք բոլորս էլ մի նպատակ ունենք. Հովոյին թոշակի ուղարկեն։ Պայմանավորվածությունների ժամանակն անցավ։ Ես չեմ թողնի, որ մհերի ու տղեկի արունը չորոնադրա ձեռին։ Ճակատագրի են վերջ փորձություններ։ Այս պատերազմում հաղթողներ չկան։ Կա միայն անհայտ և պայքարով լի ուղեր։ Որոգայթ, նոր գեղարվեստական ֆիլմ, նոյեմբերի 19-ից բոլոր կինոթատրոններում։